Ինչ են ասել Բրյուսելում ԲՀԿ առաջնորդ Գագիկ Ծառուկյանի մասին կամ ինչ է ասել Ծառուկյանը, Ծառուհի Փոստանջանը չգիտի։ Ասաց, որ իրեն ավելի շատ հետաքրքրում է Գագիկ Ծառուկյանի գործունեությունը Հայաստանում։ Ես ավելի շատ հետևում եմ, թե նա ազգային ժողովում լինում է ընդհանրապես, թե չի լինում, եւ իմ կարծիքը կհայտնեի, եթե նա ազգային ժողովում որևիցե հայտարարությամբ հանդես գար։ ՕՀԿ խմբակցության ղեկավար Հեղինե Բիշարյանը ԲՀԿ ղեկավարի Բրյուսելյան հանդիպումներից երկու բան է հասկացել. Որ ինքը առաջադրվելու է որպես նախագահի թեկնածու եւ այնտեղ շոշափվել է որպես ընդդիմադիր քաղաքական ուժ։ ՀԱԿ ներկայացուցիչ Արամ Մանուկյանը Գագիկ Ծառուկյանի հայտարարություններին Հայաստանում կոռուպցիայի վիճակի մասին նորմալ է վերաբերվում։ Եվրոպայում ասում է, մեր խնդիրների մասին պետք է բաց խոսենք։ Եթե քո երկրում այդ խնդիրները կան, դու պետք է նաեւ այդ կառույցներից, որոնք քոնն են, ոնց մեջ ես դու, բոլոր խնդիրները բաց լինես, բոլոր։ Հանրապետական Գալուս Սահակյանի կարծիքով ԲՀԿ-ի հայտարարությունը Բրյուսելյան հանդիպումների մասին Գագիկ Ծառուկյանին մատուցած արջի ծառայություն էր, չլիներ ավելի լավ կլիներ։ Սովորական մարդը, որ կարդա, կմտածի ամբողջ Եվրոպան ոտքի էր կանգնել և լսում էր ԲՀԿ-ի հայեցակարգերը։ Ես կարծում եմ, որ արջի ծառայություն են մատուցել, ներկայացնելով մի փաստաթուղթ, որը ինձ համար այդպես հավանական չի թվում։ Ծառուհի Փոստանջանը համոզված է, որ Ծառուկյանը չի կարող լինել ընդդիմության միասնական թեկնածու։ Միասնական թեկնածուն ըստ նրա Ռաֆի Հովանիսյանն է։ Ռաֆի Հովանիսյանը դա մեր հասարակության, հայ ժողովրդի, Արևելյան Հայաստանի, Արևմտյան Հայաստանի, Արցախի եւ Ջարաղախի հավաքական թեկնածուն է։ Ժառանգության ներկայացուցիչը բացառում է, որ Ռաֆի Հովանիսյանը հանի իր թեկնածությունը։ ՀԱԿ-ն ու Հոհիդան կարևորում են ոչ թե թեկնածուի անձը, այլ ծրագրային ու գաղափարական միասնությունը։ Խուսափել եմ եւ խուսափում եմ անուններ տալուց։ Մի ամիս շատ-շատ պետք է տևի, չէ՞, այս ամեն ինչը կհարթվի, ամեն ինչ կնստի իր տեղը։ Ըստ որ մի քիչ առաջ չընկնենք, դա գործին օգուտ չի։ ՕՀԿ-ը գիտի, որ ընտրություններում պաշտպանելու է գործող նախագահին և հանրապետական կուսակցության ղեկավարին, բայց քննադատությունը սեփական կուսակցության նախագահի հասցեին միևնույնն է չի նվազում։ Ու Հեղինե Բիշարյանը նկատեց, բավոր թեկնածու ունենայինք, ոնց կտժար այս դաշտը։ Մարիամ Բարսեղյան, Հովհաննես Քյոսյան, Երկիրն Այսօր։